Շնորհակալ եմ, դուք գիտեք, որ մոպեդներով հիմնականում ծառայություններ են մատուցում սննդի եւ այլ նաեւ ոլորտների հետ կապված եւ հիմնականում դրանք իրականացնում են Հնդկաստանի քաղաքացիները մոտավոր կարող եք ասել թե ինչպիսի գումար է կազմելու ապահովագրությունը եւ քանի որ իրենք on-line հարթակներում են այդ գործունեությունը ծավալում դա ենթադրում է նաեւ որ փաստորեն իրենք անձամբ պետքա այդ պայմանագրերը կնքեն այդ վճարները փաստորեն ուծեն տեխնիկապես տեսականորեն կարող եք բացատրել կարգը, նաև որ հասկանալի լինի ըստ էության իրենց համար շնորհակալ եմ։ Շնորհակալություն գումարայինի մասին այս բան տեղեկատվություն չունեմ ձեռքից տակ չեմ կարող կոնկրետ գումարը նշել, որովհետև դա կարող է նաև տարբերվել մոպեդի տեսակից, ռիսկայնությունից եւ այլն, կարող եմ հավելել այդ տեղեկատվությունը յուրաքանչյուր տարատեսակի համար ներկայացնել։ Ընթացակարգը իրականացվում է ինչպես սովորական մնացած ավտոտրանսպորտային միջոցների ապահովագրությանը զուգահեռ ձեռքբերման ընթացքում, ուրեմն պետք է ապահովագրվում է սեփականատիրոջ կողմից, սակայն նաև համապատասխան պատասխանատվությամբ օգտագործողի համար։ Վերջին շրջանում մենք ունենք որոշակի վիճակագրություն, 2023 թվականի վիճակագրությունը կարող եմ ձեզ ներկայացվել, որ մենք կնքվել են նմանատիպ արդեն իսկ կնքվել են կամավոր հիմունքներով կնքվել է նմանատիպ 7862 ուրեմն պայմանագիր, որոնցից նշածս բոլոր տրանսպորտային միջոցներից, որոնցից 308 մոպեդ, որը կազմում է ընդհանուր ապա պայմանագրերի շուրջ 1%-ը եւ 23 թվականին ուրեմն նշածս տրանսպորտային միջոցների վարորդների մեղավորությամբ տեղի են ունեցել 127 միջադեպեր, որից 95-ը մոպեդի պարագայում դա ընդհանուր առմամբ կազմել է ապահովագրական հատուցումների 0.2%-ը։ Ընթացակարգերը սովորական ընթացակարգերը Թույլ տանք արձագանքի համեցեք։ Ես հասկանում եմ այդ ամենը, բայց Հնդկաստանի քաղաքացիները, չգիտեմ, հասկանում են, թե չեն հասկանում։ Իրազեկման ինչ որ ակցիա իրականացրել եք, օրինակ, չգիտեմ, ծանուցում եք ուղարկել Yandex-ին, որ իրենք ծանուցեն առաքման ծառայություն իրականացնող այդ մարդկանց եւ անկեղծ ասած չկարողացա նաեւ ընկալել առհասարակ չեք կարող գումարի սահմանաչափ մոտավոր որ հասկանալի լինի ասենք մյուս տրանսպորտային միջոցների համեմատ որքան է այդ գումարը ըստ էության կազմելու որովհետեւ իրանց հիմնական այստեղ աշխատանքի աղբյուրն է եւ գիտեք որ բավականին մեծ թիվ են կազմում աշխատաշուկայում աշխատաշուկայում իրենց մասնակցության բաժինը բավականին մեծ է։ Այս մասով մի քիչ բացված ներկայացրեք իրենց համար, չգիտեմ, թեկուզ անգլերեն հասկանալի ինչ որ ճանապարհներով, միջոցներով, որ հետո խնդրի առջև մարդիկ չկանգնեն։ Շնորհակալ եմ։ Տիկին Խամանյան, շնորհակալ եմ դիտարկումների համար, ինչպես նշեցի գումարային սահմանաչափերը ձեռքից տակ չկան հավելյալ յուրաքանչյուր տարատեսակի մասով կներկայացնենք, բայց կարող եմ նշել, որ մենք այս թեմայի առնչությամբ աշխատանքներ ենք իրականացրել նաև այդ on-line հարթակների հետ, որոնց մասին նշում եք, որովհետև հիմնականում ինչպես հայտնի է ներգրաված են առաքման ծառայությունների մեջ եւ ուրեմն այսպես ասած տեղեկատվության փոխանցման ամենահարմար եղանակը թերևս գտել ենք որ on-line հարթակների ուրեմն ընկերությունների միջոցով է նրանց հետ աշխատանքը տարվել է գումարայինի մասին հավելյալ տեղեկատվություն կներկայացնենք պարզաբանումներ նրանց հետ պարբերաբար եւ շարունակաբար իրականացնում ենք շնորհակալություն